Ցավոք սրտի, սա իրականությունից այդ ուղղակի ողբերգությունը եւս մեկ անգամ փաստեց Աստված աներ դրանով չփաստվեր, բայց այդ ողբերգությունը եւս մեկ անգամ փաստեց, թե ինչ ողբերգական, ինչ ուղղակի խայտառակ քնդի վիճակում է այսօր մեր ամոթանգային համակարգը, մեր զինված ուժերը եւ որքան տարբեր են իշխանության հողորտանքները առթվանից գիշեր սեփական քարոշության համար գլուխ գովալը սոց ցանցերով ինչ որ տարատեսակ լուրեր լուսանկարներ հրապարակելով իս միայն սեփական վարկի հեղինակության եւ քարոշության մասին մտածող իշխանությունը եւ իրականությունը այն իրականությունը որը կա որը շատ հաճախ նաեւ տեսնում ենք ու ոչ միայն մենք ենք տեսնում, այլ մեր հայրենակիցները շատ-շատ էր, ովքեր առաջնագծում զինվոր ունեն, ովքեր շփում ունեն, նույն Հայաստանի մեծ մասը դարձել է սահմանումս, նույն Գեղարքունիքում բնակվողը, նույն Սյունիքում բնակվողը, Ջերմուկում բնակվողը, ի վերջո տեսնում է իրավիճակը. Եվ այդ առումով խոսքը ոչ միայն վերաբերվում է զինված ուժերի տարբեր ստորաբաժանումների տեղակայման վայրերին, այլ նաև առաջնագծի բազմաթիվ հատվածներ ուղղակի որոնք հայտարարակ վիճակի մեջ են։ Եվ ուղղակի տեսեք իրականում դա սոցմեդիան դարձել է տարատեսակ փորձագետների քննարկման հիմա այդ մոդուլային տների մասին որ խոսում են, այսինքն եթե երեկվա հրդեհը չլիներ, որը մեկը տերակեր Իտալիայի այդ մոդուլային տներ են պատվել։ Լավ, այդ մոդուլային տները երկար ժամանակ է տնակները, երկար ժամանակ է զինված ուժերում արդեն կիրառվում են։ Նույն Սյունիքում արդեն ամիսներ շարունակ այդ մոդուլային տնակները Հայաստանում արտադրվող մոդուլային տնակները կիրառվում են, այսինքն ինչ որ մեծ բան չէ, բայց պատճառը հետևանքային կապը պետք է տեսնենք։ Ինչու ազատ գյուղում այդ հյուղակում էին տեղակայվել մեր զինվորները մի ամբողջ պաշտ։ Չէ, ուրիշ պատճառը հետևանքային կապ, որ 20-ից հետո նայեք թշնամու դիտարկման տակ թերևս ավելի հարմար է բնակելի տարմեր, բայց ինչի է թշնամու դիտարկման տակ, որտեղ դրան նախորդում է 2022 թվականի սեպտեմբեր 13-14-ի ագրեսիան, դրան նախորդում է 2021 թվականի մայիսի ագրեսիան, դրան նախորդում է 2020 թվականի նոյեմբերի 9-ի ստորագրած հայտարարությունը, որը առանց որևէ ուղեղ աշխատեցնելու հապշտապ զիջումների գնալով մենք ունեցանք ամբողջ այդ նույն Գեղարքունիքի հատվածում նոր ձևավորված առաջնագիծ, մարտական հենակետեր եւ որը պատճառ դարձավ որ այս երկու տարվա ընթացքում հակառակ որ կհիշեք խորհրդարանական լրագրողները 2021 թվականին կարծեմ փետրվար մարտ ամիսներ ազգային ժողովում հարց պատասխանին պատգամավորը հարցնում է մարտական հենակետերի բացակայության մասին, Փաշինյանը հոգորտում է ուրեմն այնքան լավ են կառուցել, որ դուք չեք տեսել, տեսանք լավ կառուցած, ավելի ճիշտ չկառուցած։ Երեք մեր գործընկեր Քրիստինեն էր Վարդանյան մի ստատիստիկա ներկայացրել, 170 միլիարդ դրամի թերակատարում է, դուք հասկանում եք ինչ է, հայրը ընտանիքի համար գումար է վերցնում բանկից, բայց այնքան անմեղ սունակ է, այնքան անկարող է, այնքան խղճուկ է, որ այդ վերցրած վարկը ինքը չի կարողանում ծախսել, չի կարողանում ծախսել, տունը անպաշտպան է մնում, պատուհաններ չկա, ջերուցում չկա, երեխաները սոված են, այսօր Փաշինյան, Պապիկյան այդ վիճակի մեջ են, այսինքն եթե բյուջե ու հիմա էլ հողորտում են աննախադեպ բյուջե ձևավորել պաշտպանության ոլորտի, անցած տարվա չօգտագործած փողն եք բերել ավելացրել,